Շնորհակալություն։ Ամեն մարդու ի վերուս տրված չէ ստեղծագործել։ Կարծում եմ, դա ոչ մեկի համար գաղտնիք չէ։ Հաճախ ստեղծագործելու ունակությունը վերագրում են խելքին ու տաղանդին, կամ էլ հարցնում են. ձեր ընտանիքում կամ ազգի մեջ ստեղծագործողներ կան, փորձելով գտնեն ժառանգաբար փոխանցվող ստեղծագործ գենը։ Հակոբ Ալիխանյանը հպարտությամբ է խոսում իրեն փոխանցված գենի մասին։ Ոչ, դա ծնողները չեն։ Խոսքը աղավնի Նիկողոսյանի մասին է։ Սա աննախադեպ երևույթ է, երբ տատ ու թոր միասին ստեղծագործում են։ Եկեք բուրըն ծապարենք Հակոբ Ալիխանյանի տատիկին, ով այսօր ներկա է դալիճում։ Եվ տիկին աղավնին ենք նվիրում Հովիկ Հովսեփյանի կատարմամբ գեղեցիկ ստեղծագործություն։ Դիմավորենք Հովիկ Հովսեփյան, Մուշ քաղաք և Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Սասուն ազգային երգի Պարի համույթի գեղարվեստական ղեկավար Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանի Պարի խումբը։ Դիմավորեք։ Ծափարենք Հովիկ Հովսեփյան,